Արծաթյա ոսկեզոծ այս աչի մեջ Սուրբ Հրիփսիմյանց գույսերի մասունքներն են ամփոփված։ Պատրաստվել է 18-րդ դարում, պահվում է Ալեք և Մարի Մանուկյան գանձատանը։ Ամեն տարի նվիրական այս մասունքը գանձատնից դուրս է բերվում սրբուհիների հիշատակության օրը միայն, որը տոնեցինք այսօր, հունիսի 1-ին։ Բազմաթիվ ուխտավորների ուղեկցությամբ եկեղեցականները երգելով ու խնկարկելով շարժվում են դեպի Սուրբ Հրիփսիմե վանք։ Իդեպ վանքի Մաշտոցի պողոտային հատվող փողոցն այսօր վերանվանվեց սրբուհու անունով։ Տոնական պատարագը Տեր Մատթեոս Վարդապետ Պողոսյանը մատուցեց։ Սրբուհու բարեխոսությունը հայցելու համար տարբեր վայրերից ժամանած հարյուրավոր ուխտավորներ էին մասնակցում արարողությանը։ Հրիփսիմեն 37 քրիստոնյա կույսերից էր, որ Գայանե Մայրապետի հետ ապրել է Սուրբ Պողոս վանքում Դիոկլետիանոս կայսեր օրոք, որը գեղեցկուհի Հրիփսիմեին ցանկացել է կնության առնել։ Չենթարկվելով կայսեր ցանկությանը, Հրիփսիմեն մյուս կույսերի հետ փախել է Ալեքսանդրիա։ Սուրբ Աստվածածինը տեսիլքով կույսերին պատվիրել է մեկնել Հայաստան, որտեղ այս անգամ էլ հայոց տրթած արքան է ցանկացել տիրանալ գեղեցկուհուն, բայց չհասնելով իր նպատակին, հրամայել է սպանել Հրիփսիմեին և մյուս կույսերին։ Նահատակ կույսերի նշխարները 9 օր անց գտել և հողին է հանձնել Սուրբ Գրիգոր լուսավորիչը, նրանց գերեզմանների վրա վկայարաններ կառուցելով, որոնք հետագայում հոյակերտ տաճարներ են դարձել։ Նրանց կյանքը, ընթացքը կյանքի, գործունեությունը, հավատքը, սերը Քրիստոսի հանդեպ միշտ օրինակելի է, միշտ այժմեական է և միշտ անփոփոխ է։ Ճարտարապետական գլուխգործոց Սուրբ Հրիփսիմեի վեհաշուկ տաճարը 618 թվականին Կոմիտաս Աղցեցի կաթողիկոսն է կառուցել։ Իր գոյության ընթացքում վանքը բազմիցս ենթարկվել է թալանի ու այրվել։ Եկեղեցում սրբուհու մասունքներն են ամփոփված։ 1600-ականներին, երբ Հայաստանը հերթական բռնազավթման է ենթարկվել, եվրոպացի միսիոներները փորձել են գողանալ մասունքները։ Այդ դեպքը նկարագրել է Առաքել Դավրիժեցին։ Կաթոլիկ միսիոներները օթևանել են Մայրաթորում և մտերմացել վանականների և գյուղացիների հետ։ Ամեն օր մտել են Սուրբ Կույսերի, Գայանեի և Հրիփսիմեի ավերված տաճարները։ Մի գիշեր էլ գողացել են մասունքները, իսկ Պարսկաստանով փախչելիս բռնվել Սպահանի հայերի կողմից, որոնց հաջողվել է վերադարձնել մասունքներն ու կրկին ամփոփել դամբարանում։ Բազում արհավիրքների միջով անցած հայոցի նավուրց այս վանքն իր հորինվածքային ամբողջականությամբ ու հոյակերտ տեսքով համարվում է աշխարհի խորհրդանշական 8-րդ հրաշալիքներից։ Մերի Հովսեփյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։